Ախուրյան համայնքի ղեկավարի Թեկնածու Արծրունի Գիցյանը Քարոզարշավի շրջանակում շարունակում է հանդիպել համայնքների բնակիչների հետ, ներկայացնելով իր նախընտրական ծրագիրը։ Ավելի քան երկու տասնամյակ համայնք ղեկավարած Թեկնածուն լավ է պատկերացնում ինչպես ներկայիս Ախուրյանի, այնպես էլ Հարակից գյուղերու մարկահիմ նախնդիրները։ Ձեր թվեն ստանալու դեպքում, ինձ ընտրելու դեպքում ամեն ինչ անելու եմ։ Ախուրյանում գիտեք, կան եւ մանկապարտեզներ, եւ գրադարանային համակարգ, սպորտ համալիր մարզա դպրոց, արվեստի դպրոց, մի շարք կոմունալ ծառայություններ, մի շարք ծառայություններ, այնինչ կան Ախուրյան համայնքում, որը բավականին մեծ համայնք է, հանրապետությունում ճանաչված մոտ 10,000 ազգաբնակություն ունեցող, այնինչ Ախուրյանում կա, լինելու են բոլոր համայնքներում։ Ծանոթ լինելով հարևան համայնքներու մարկահիմնախնդիրներին, տվյալ դեպքում հարց վերաբերում է գազաֆիկացմանը։ Արծրունի Իգիթյանը գտնում է, որ հետևողական աշխատանքի միջոցով այն մոտ ապագայում կդառնա լուծելի խնդիր։ Գազաֆիկացման խնդիրն է, տեղյակ եմ նաև, որ նախագիծ նախաշիվ պատրաստվեց եւ չգիտեմ ինչ-ինչ պատճառներով դրանք դուրս մնացին։ Նմանատիպ խոշոր աշխատանքները խոշորացման դեպքում ավելի հնարավոր է կազմակերպել եւ խոշոր ծրագրեր աշխատանքներ իրականացնել։ Մեն գումարները, որ պետությունը հատկացրել է դոտացիայի տեսքով համայնքին, մի բան էլ ավել ծախսվելու են այստեղ։ Նաև ներդրումներ ենք ներգրավելու, ծրագրեր ենք ներգրավելու, արդեն իսկ խոշորացված համայնքների համար այլ վերաբերմունք կա։ Երեք ծրագիր արդեն խոշորացված տարբերակի համար ներգրավված է, մեր խոշորացված համայնքների համար։ Դա արևային ֆոտովոլտային պանելների տեղադրումն է 250 միլիոն դրամի արժողությամբ, դա հացահատիկային սերմերի զտման կայանների կայանի ստեղծումն է եւ մեքենա տրակտորային պարդի ստեղծումն է։ Արևիկցիների հետ հանդիպումն էլ ջերմեր ու անմիջական։ Արծրունի Իգիթյանին նոր չէ, որ պետք է ճանաչեն։ Ախուրյան համայնքում կատարված գործերն ու աշխատանքներն էլ տեսանելի են բոլորին։ Ձեր վստահության քվեն ստանալով մենք ես ավելի բարդավորված եմ զգալում։ Նաեւ այսպես ասեմ, շատերը այնպիսի բաներ են խոստանում, այստեղ մեր դպրոցի հարգարժան տնօրենն է ներկա պարոն Թորոյանը, շատ անգամ մեր տեխնատուներից շատերը փորձում են նախագահի լիազորությունների շրջանառներում, ասենք, խոստումներ տան, կամ չգիտեմ, ինչ-որ բարձրաշան պաշտոնյաների անուններ տան, բայց ես չեմ փորձում նման ձևով աշխատել։ Սրանք բոլորը, ովքեր գալիս գնում են, ընդամենը մեկ օր են, մեկ ժամ է, որից հետո մենք 5 տարի, դուք լավ դա դիդակցեք, պատկերացրեք, որ 5 տարի մենք 30-30 մնալու ենք միասին։ Բոլոր բարձրաշան պաշտոնյաները գալու են, ներգրավելու են, կամ ինձ են պաշտպանելու, կամ ինչ-որ մեկին, հետո իրենք գնալու են նոր ընտրված համայնքի ղեկավարի, դուք աշխատելու եք 5 տարի։ Սա շատ կարևոր է, որպեսզի դուք գիտենաք, ում հետ եք աշխատելու, ձեր խնդիրների լուծումով ով է անմիջապես զբաղվելու 5 տարի։ Ընտրել մեկ անգամ, արդյունքը վայելել 5 տարի շարունակ, Արծրունի Իգիթյան։